Չհուսահատ վել հավատով նայել ապագային եւ պայքարել, որ Արցախը հայկական մնա, գրեթե 9 ամիս աշխարից կտրված Արցախցին իր օրինակով է ցույց տալիս ինչ անել սեփական հողում ապրելու համար։ Ձեր հայրենակիցը իր այդ բաժին տարապանքը կրում է անդրտունջ, պատրաստ ինքնազոհողության, միայն թե պատմական Արցախից մնացած այս մի կտոր հողը հայկական պահի եւ տիրություն անի իր եկեղեցիներին ու իր գերեզմաներին, միայն թե պահի հայի պատիվն ու արժանապատվությունը։ Եվ ես սա չեմ ասում, որպեսզի դուք էլ տարապեք, ասում եմ, որպեսզի զգաք պահի լրջությունը եւ հետեւություն անեք։ Արցախցին Արցախը չի տեսնում Ադրբեջանի կազմում Հայաստանի իշխանության համար, Արցախն Ադրբեջան է, եւ սա Ռուբեն Վարդանյանն անընդունելի մոտեցում է համարում։ Այս իշխանությունը, որը ոչ մենակ չի գիտի ինչ է պետք անել, ինքը չունի ունակություն դանելու ու չի կարող սովորի, դա վերջին 5 տարին արդեն բավարար ժամանակին, որ ցույց տալ իրանց մոտեցումը, իրանք ոչ մի իրանց խոստումները չկատարեցին, ոչ տամանությունը փոխեցին, ոչ վարչապետի պաշտոնը և ոնց է ռեկավումի գրի չարեցին, ոչ իրանց դուրկի ներգրավեցին, ոչ իրանք կարողության հնակավոր Արցախը Հայաստանանը և վերջ այդ բանը արեցին, ավելի վատ բաներին բերեցին, ոչ իրանք կարողության մեր անվտանգությունը ապահով, ընդ համար 5 տարի բավական է, որ պարտադրվա, որ այսօրվա իշխանությունը ունակություն չունի և չի կարողանում ուղղակի իրականացնել ճույնի վրա պատասխանատվությունը վերցրել։ Արցախցին հուսով է, որ ողջամտությունը կհաղթի նաև Երևանում, և ընտրողները սեպտեմբերի 17-ին որակյալ ընտրությամբ անցնցում իշխանապողություն կիրականացնեն։ Ապրելու երկիր կուսակցության քաղաքապետի Թեկնածուի խոսքով, իրենք ընտրություններով իշխանությունը Հայաստանի մի շարք համայնքներում փոխել են, կփոխեն նաև մայրաքաղաքում։ Այն, որ վարչական ռեսուրս աննախադեպ ծավալի օգտագործվում է, դա մենք գիտեինք, դա մենք կանխատեսում ենք և դրանով հանդարտ ենք ասում։ Գնացեք ընտրության, ընտրեք ապրելու երկիր և տեսնեք, որ իշխանապողություն է տեղի ունենում։ Երևանի ավականու ընտրություններում Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը սատարում է ապրելու երկիր կուսակցությանը, որովհետև վստահում է գաղափարակիցներին։ Մենք ունենք կոնկրետ այդ մոտեցում, որ օրինակ Արցախը չի կարողանա Ադրբեջանը կազմել, եւ դա ավար մեր համար կարելի է, եւ մենք դրա համար պայքարել ենք մինչեւ վերջ։ Հայաստանում հնարավոր իշխանապողությունից հետո արդյոք Ռուբեն Վարդանյանը ձգտում է Հայաստանում իշխանություն դառնալ։ Ես ձգտում եմ, որ մենք փրկենք պետական աշխարհը կործանումից, որ մենք փրկենք Հայաստանի պետականությունը եւ Արցախի պետականությունը, ես ամեն ինչ անելու եմ, որ այս իրավիճակից մենք դուրս գանք եւ ունենանք ուժեղ Հայաստան, ուժեղ Արցախ։ Ես ձգտում եմ, որ մենք որոշ արթնանանք եւ անտարբեր չենք ինչ է կատարվում Հայաստանում, ինչ է կատարվում Արցախում, որը այն հայերին, որոնք եւ ապրում են Արցախում եւ Հայաստանում եւ հայկական աշխարհում։ Իշխանապողությունը Երևանում Մանեթ Անդիլյանի խոսքով ոչ թե վայելք է, այլ միջոց Արցախը հայկական պահելու, ուժեղ Հայաստան ունենալու համար։ Սա առաջին քայլով, իսկ հաջորդիվ ապրելու երկիրը պայքարելու է Հայաստանում ամբողջական իշխանապողության համար։ Լիլիթ Կասյան, Լերաբեր։